Նոր կորոնավիրուսով պայմանավորված հաստատված արտակարգ պայմաններում ամբողջ հանրապետությունում սահմանափակվել է մարդկանց տեղաշարժը։ Նկատի ունենալով, որ սահմանափակումներով պայմանավորված 15 օր է մարդիկ նաև չեն աշխատում, Գագիկ Ծառուկյանը օգնության ձեռք է մեկնել առավել խոցելի խմբերին։ Հերթական անգամ բարեգործական հիմնադրամի ուշադրության կենտրոնում Արմավիրի մարզի սոցիալապես անապահով ու կարիքավոր ընտանիքներն են։ Հիմնադրամը առաջին անհրաժեշտության սնունդով լի տոպրակներ է հանձնել մարզի մի շարք համայնքների ընտանիքներին։ Շնորհակալ եմ Գագիկ Ծառուկյանից, որ այս հանճարակի ընթացքում ինքը մեզ չի մոռացել, ժողովրդի կողմինը ու նվերներ է տալի, օգնություն է տալի, շնորհակալ եմ։ Քաջ գիտակցելով արտակարգ դրությամբ պայմանավորված սահմանափակումները, Գագիկ Ծառուկյանը առաջարկել է պահպանելով անվտանգության բոլոր կանոնները սնունդը հասցնել բնակարաններ։ Հիմնադրամի աշխատակիցներն արդեն 2 օր է պաշտպանիչ դիմակներով ու սնունդով լի տոպրակներով շրջում են գյուղերում, տեղ հասցնում անհրաժեշտ ծննդամթերքը։ Գագիկ Ծառուկյանը որպես մարդ, որպես հայ, մի ազնիվ միած շնորհալի մարդ է, որ այսօր հասնում է համ երեխային, համ զինվորին, համ թոշակառուին, համ ամբողջ հայ ազգին։ Գագիկ Ծառուկյան հիմնադրամը արդեն երկրորդ օրն է Արմավիրի մարզում է, շրջում ենք համայնքներ, սննդով լի տոպրակներ բաժանում ենք բնակիչներին, շուրջ տասնյակ համայնքներ արդեն օգտվել են այս բարեգործական ակցիայից և բարձր երախտագիտությամբ իրենց շնորհակալական խոսքն են հայտնում պարոն Ծառուկյանին, մասնավորապես Նորավան, Մրգաշատ, Արմավիր, Հայկավան, Նալբանդյան, Նոր Արտագերս, Ամասիա, Շենավան, Այգևան համայնքները։ Նույնիսկ այս ճգնաժամային օրերին չեմ կարող նկարագրել, թե բնակիչները ինչ երախտագիտությամբ են իրենց շնորհակալական խոսք ուղում պարոն Ծառուկյանին։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աշխատակիցները օրեր շարունակ Արմավիրի մարզի տարբեր համայնքներում աջակցություն են ցուցաբերել սոցիալական դժվարին վիճակում գտնվող հարյուրավոր ընտանիքների։ Գագիկ Ծառուկյան հիմնադրամը ձեր համար սնունդ է ուղարկել։ Շատ շնորհակալություն։ Օգնում է բոլոր հայ ժողովրդին, անկախ նրանից Հայաստանի որ տարածքում կլինի, ինչպես կլինի, ոնց կլինի, շատ շնորհակալություն։ Իմ կողմից Արմավիրի մարզի բոլոր գյուղերի կողմից, Այգևան գյուղի կողմից շնորհակալություն քեզ, Գագիկ Ծառուկյան ջան, մեծատառով մարդ ես, թող Աստված օրհնի քեզ, Աստված քո աշխատանքը բարգավաճի, որ դու օգնես իմ նմաններին, կարիքավոր ընտանիքներին։ Պարոն Ծառուկյան օգնության ձեռք մեկնել դժվարին պահերին, փոքրինչ թեթևացնել արտակարգ իրավիճակում հայտնված մարդկանց հոգսը, Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի նպատակն է։ Աջակցությունը հանրապետության տարբեր մարզերի բնակիչներին լինելու է շարունակական։ Արթուր Հակոբյան, Ռոբերտ Ֆրանգյան, Էպիկենտրոն։